Վերջապես այսօր համաձայնվելու մեզ ընդունեն, մեզ չընդունեց Փաշինյանը, հիմա վերջապես Տախազը ընդունեց, բայց չգիտեմ ոնց կավարտվի իրանց մեր հանդիպումը. Կոնկրետ ինչ հարցեր ունեք իրենց ուղղելիք? Շատ հարցեր ունենք, կոնկրետ որ երեխեքին ոնց եղավոր, երեխեքը մահացան, ոնց եղավ, որ երեխեքը շմուրկզի տակ ընկան, ոնց են երեխեքը մնացել այդ կացարանում, որ անբարենպաստ էր, բավեշե ցածրտին մնալու տեղ չէր դա զինվորներին։ Դուք նաև հանդիպման պահանջով պանության նախարարին էիք դիմել, բայց չի ընդունել։ Ձեզ համար հասկանալի է, թե ինչու պաշտպանության նախարարությունը եւ մի շարք այլ պաշտոնյաներ ձեզ են ընդունում։ Պաշտպանության նախարարը չընդունեց, որովհետեւ նա պատասխան չուներ։ Պաշտպանության նախարարը հենց պետք է, ես ասեմ, որ ինքը հրաժարական է տա, որովհետեւ երեկ ես պահանջեց իր հրաժարական է, արդեն իր մաֆիայից եւ Փաշինյանի մաֆիայից գրել են պապիկ ու գործը չի, դու ինչ գործ ունես այդ գործերի հետ, թող այդ գրողին ասեմ, անձամբ այդ գրողին եմ ասում, թող իր թորները իրեք հատ սենց վարվեն, մահանա, որ մյուս կամ միշտ մեղա դրեն։ Կարծում եք ու հետո Փաշինյանը, պաշտպանության նախարարը հայտարարեց Փաշինյանին, ասա, որ եղել է բենզինով վարվելա եւ այդ վարկածով մինչև հիմա նույն բանը երես դատախազները ասեն, չգիտեմ ինչ կասի, բայց ուղորդված ա սարանց, մենք մեծ ակնկալիք չունենք, ոնց որ ասել ա, ուղորդել ա, որ բենզինով եղել, թող Փաշինյանին գան, քննեն, հլտենանք ինքը կարա ապացուցի, որ դրանից ա եղել, եթե բենզինը լցրելու վարվել ա, Փաշմոր գազը այդ 10 րոպեում, այդ ոնց երեխեքին, մեզ փաստեր կա, որ երեխեքը մինչև 12-ից կես խոսացել են, արել են, բայց 10 րոպե մեջ է շմոր գազը, ինչ արա, որ Փաշինյանը արդեն դա երկու ժամ հետո ասավ, նա կոծկելու համար է։ Դուք պահանջում եք պաշտպանության նախարարի հրաժարականը, եւ նույն ժամանակ մի քանի շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, ազգային ժողովում ասաց, որ չի պատրաստվում հրաժարական տալ, բայց նաեւ գիտենք, որ նույնիսկ ձեզ չեն ցավակցել, հա։ Չի ցավում մեզ, ես ընթացքում ոնց որ հա, ես էլ ասեմ, մեզ նրանք ոչ ցավակցել են, ոչ մի ծնողի չեն ցավակցել, ու պաշտպանության նախարարը դաժե այդ օր գիշերներ չի գնացել, թե որտեղ էր, չգիտեմ, ու հետո մտնենք, գնենք իրոք ասենք։